Vitamina Kumbi Hamirga Insragreda, Peter Varinin, Moskva, Surikov Holi Voske Hamirgasra, Peter Varitas Nerekin Yeftas Nehingin, Amuna, Glendale Beyond the Stars Hamirgasra. He was bad yesterday. Anna Suna eat something and half all night. Peter Varitas në qorsin, Bërbanki Arbat Banket Hall, Valentine's Day, Vitamina Kumbi Het, Tomseri Hamach, Zangaharek, Rusastanum, Ut I-925, Ut-122, 55-55, Amënum Ut-Mekut, 484, 55-55, Kam e celek, www.starsgëcikart.com, jef www.itsmysit.com. Shumë të kamerin, iskima dima vorek Charents! Barëm dzes, Katakner Vitamina Kumbi Kohmits, gynacink. Shat mërskan martë të ime që adzjala këtsum. Hajastani hokeji havakakane darcav shashki ashkari qempion. Մանյակի երեխան ամանորին կամինից կախած գուլպայի մեջից գտավ ոտքեր։ Պրոդյուսերին մերժած երգչուհին նորից դարձավ հաց թուղ։ Շատ հարուստ երեխաների համար դպրոցը իրենց 10-րդ տուննա։ Հյուսիսային պողոտայում ապրող տառականները հենց լույսը վառում ես անջատում են։ Լորի պանրի գործարանի թակարդների մեջ չանախադրած։ Երկիչ Հայկ Կասպարովը ասել է, ես կմասնակցեմ ազգային երաժշտական մրցանակաբաշխությանը միայն մեկ պայմանով, եթե ինձ կանչեն։ Աղջիկ Ջեպկիրը տղամարդկանց գրպանից բան գողանալուց կեսից շեղվում է։ Ինքնասպանը, ում կյանքում ամեն ինչ թարս էր, իրեն ձորից գցեց կամուրջի վրա։ Սապյորը անհաջող քայլ դնելուց հետո դարձավ պազլ։ Սածիսների պարտիի ժամանակ ստրիպցիզորշան տորտից դուրս է գալիս տորտը կտրտելուց հետո։ Ձիետայի վրա նստած օլիգարխը ժամը 6-ից հետո մարդ չի գցում ավտոյի տակ։ Եվ եթե հավատանք այն խոսքին, որ եթե ծիտը ծրտի վրա կհարստանաս, ապա տպավորություն է ստեղծվում, որ ծտերը Հայաստանում ընդամենը մի քանի հոգու վրա են ծրտում։ Շնորհակալություն, Չարենց, ձեզ համար։